Խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Ուրեմն, սիրելի երևանցիներ, սիրելի ժողովուրդ, ինչպես գիտեք, կար մի կուսակցություն, որը իմ հաշվին, մեղմ արտահայտվեմ, մտավ Երևանի քաղաքապետարան։ Այդ կուսակցության մեջ կային մի քանի բոզից տղեկ։ Դրանցից մեկը, կարկառուն դեմքերից մեկը, իհարկե, Վահան Ավագյան պոռնիկի տղեն ա, այդ կուսակցության փոխնախագահն, այդ բամաներկա ցրող բոզից տղեն, որը հել է գնացել ա պատերով ատալն, բանանն, ընկե դո կուսակցության հետևից, գնացել Նիկոլի ձվերն ա լզում, բայց ասում է՝ մենք ընդդիմություն ենք։ Հիմա էս պոռնիկից վաստակը, որը որ բամբաներկա ցրող էր, էն մյուս քոռը, որը տաքսիստ էր, էն մեկը, որը որ վաշխառու էր, եւ այլն, մի հատ էլ ուզում էին վարչապետ դառնային։ Սրա ագարկա կնիկը, ես խնդրում եմ սա գնա որպես հաղորդում հանցագործության մասին, Լուիզա Ավագյան, ըստ այդ բոզից տղու Վահան Ավագյանի հայտարարագրի, որը ներկայացված է հակակոռուպցիոն կոմիտե, աշխատում է Հիլս սպորտային կենտրոնում, այն Մարտունեցիկի սպորտային կենտրոնում։ Բայց բանից պարզվում է, որ Լուիզա Ավագյանս արդեն տևական ժամանակ է, ինչ աշխատում է, այսինքն այդ Վահան Ավագյանի ագարկա ծծող կնիկը աշխատում է Երևանի քաղաքապետարանին, Երևան Տրանսում, այսինքն գնացել Սիսի եղած չեղածը լպստել ա, որ իա ագարկա փչացած պոռնիկ կնկան բերեն ընդունեն Երևան Տրանս, եւ բնականաբար գործի էլ չի այդտեղ։ Հիմա ու այսքանից հետո այս կուսակցության նախագահան հլում հայտարարում, ասում է՝ մենք աջակցում ենք ընդդիմադիր թեկնածու Դոդի Գագոյին։ Այսինքն ես է բան չեմ հասկանում։ Հանրային ձայնը, որը որին հռչակել է ընդդիմադիր, բայց մենք հասկանում ենք, որ ինչի թքեցի վրեքը, որ սախու բոզի սղեկ ելան, կարմիր գծեր, տրանսպորտի թանկացում, հետո մտնում պիտի չեղարկեին եւ այլն, հիշում եք այդ պատերազմները։ Բանից պարզվում է, այնքան ջերմ հարաբերությունների մեջ են ընդդիմության, իշխանության հետ, որ գնեմ Նիկոլի ձվերն ա լզեմ, ասեմ, դո կմասնակցեմ ընտրություններին, մի բան արա, նույն Սիսի ձվերն ա լպսեմ, ես չեմ զարմանա, որ Սիսին ծծրած լինի Լուիզա Ավագյանին եւ դրա հետ կապված գործի ընդունած լինի Երևան Տրանսում, ասի գործի մի արի։ Ու սրանք իրենց հայտարարում են ընդդիմություն, ու այս ընդդիմությունն էլ իր հերթին սատարում է ընդդիմադիր Դոդին, մի ընդդիմադիր բրտե Դոդն ա, Սուրեն Սուրենյանց, դու մնացել ես իմ բոզի տղեքի սատարմանը։ Սուրեն Սուրենյանց, ես քեզ ճանաչում եմ դեռ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկից։ Դու ոնց որ դե խելը գլխի մարդ էիր։ Ես քեզ հորդորում եմ հնարավորինս արագ լքել ընկեր Դոդի Գագոյին, քանի որ ասում է կամաց, կամաց, կամաց մոտենում է մեր տներին։ Է, ինչպիսին հանրային ձայնն ա եղել այսօր այդ բոզի սղեկի հավաքածուն, հա։ Անես էլ բանը պիտի լինի, Դոդը։ Ու այս ժողովուրդն էլ գիտեն, թե Դոդը ընդդիմադիր ա։ Դոդը որ ընդդիմադիր ելներ, Դոդի տղու կտանեին բանակ, նորից եմ կրկնում, տես ամեն օր ասում եմ, ամեն օր ասում եմ, որ Սուրեն Պապիկյան, Դոդի տղու տար բանակ, այն փոքրը մնացել ա, չէ՞, իմբիցիլը, բա տար։ Բա խի չես տանը։ Դոդին էլ կարա դառնանք, հեսա իա կերած քակերով ամեն ինչով, բացահայտումի եւ այլն։ Իրանց թվում ա, թե Վարդան Ղուկասյանը բանտում ա, իրանց վերաբերյալ բան չի կարել հրապարակի, արդեն Վարդան Ղուկասյանի ոտերը կերակ։ Փակիկ ստեղից էլ ա խոսալու։ Այ ընդդիմադիր Վարդան Ղուկասյանն ա, որ անկախ ամեն ինչից ծածցնում ա սաղիք, առանց սեռական պատկանելության, որ ձեզ հայտարարում եք ընդդիմադիր։ Դե հիմա նստենք եւ սպասենք, երբ հակակոռուպցիոն կոմիտե Մարչիկ Պայմինի Սասուն կեղծ հայտարարագիր ներկայացնելու մեղադրանքով Վահան Ավագյան մամայա ծծցրած բոզի տղուն կանչելու է քրեական պատասխանատվության, էլ մի հատ էլ գնան տենան ընկեր Լուիզա Ավագյան ակարտեն գործի գնում ա, թե չի գնում, թե գործի հաշվին գնում ա Սիսի ամորձապարկի հետն ա լպստում, ու սրանք աջակցում են մարդասպան, բռնաբար, սուտխոսան, գցող գանդոն Դոդին։ Խնդրեմ ժողովուրդ, գցեք, բռնեք, տարածեք։ Հարգանքներով ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։ Սուրեն Սուրենյանց մտածի։ Մծատի։